Ժողովուրդ ողջույն բոլորին, չգիտեմ ինձ համար եք եկել այս շուշկրված եկել, կամ ամեն դեպքում շնորհակալություն որտեղ եք, ես քեզ ժամը իրար հետ ենք գնելու, եթե համար ուզում եմ ձեզ ես պայծառացնեմ։ Չգիտեմ ովի չի ճանաչում, ասեմ, ես Աշոտ Միրզոյանն եմ, ապրում եմ Երևանում, Սպառողների աջակցման կենտրոն հասարակական կազմակերպության ղեկավարն եմ, նաև շատ սիրում եմ Բարքեմփը, ամեն տարի մասնակցում եմ, ուղղակի մայքաս չհասցրեցի հակնեմ, կներեք, բայց ես բանը չփսերեմ։ Մեր այսօրվա սպիչը, որ ես ուզում եմ ձեր ներկայացնեմ ու ընչեմ ես ձեզ հրավիրել այստեղ, ուրեմն Սպառողների աջակցման կենտրոնը դա հասարակական կազմակերպությունը, որը սպառողների շահերնապաշտպանում, սա Հայաստանից զանգում են ձեզ ասեմ, ձեզ այն չգիտեմ, երևի ինչ-որ մեկը դեռ չի զանգել, ավելի շատ տարիքով մարդիկ են զանգում, որոնք պրոբլեմներ ունեն ջրի, գազի, սննդամթերքի եւ այլն եւ այլն հետ, բայց մենք նաեւ կարևոր գործառույթ ենք իրականացնում, մենք հիմա մտել ենք շատ sense մեծ ստրիմի մեջ, եթե կարելի ասել, դա ստարտափների, ես շատ եմ սիրում ստարտափները, մասնակցում եմ մոտակա մեր ստարտափը, դա Սևանի ստարտափ սամիտներն էլ, որի մասնակցելու ենք, բայց շատ մեծ կարիք ունեմ թիմակիցների, առավելևս ծրագրավորողների, mobile developer-ների, դրա համար ես ուզեցի այստեղ ներկայանամ ու ասեմ, ես եթե դες կարելի ասել, գաղափար արտադրող գեներատոր եմ, ինձ որ ասում են գաղափար ունեմ, ասում եմ այսօր գաղափարը ոչ մեկի չէ զարգացնի, զարմացնի, կարևորը այսօր գաղափարը իրականացնելն է, որը շատ մեծ խնդիր է։ Ու դες ավելին ասեմ, պարզապես մեկից ամենաոգերով բաներ ասեմ, մենք գաղափարը անում ենք ամեն ինչի բնականաբար, եթե ինչ-որ մեկը դեզանից կուզի, իմ նպատակս նա էստեղ, որ դες հրավիրել եմ, դες ոգևորեմ, որ մեզ հետ մասնակցեք ստարտափների։ Ես դες մասնակցել եմ շատ հետաքրքիր ստարտափների, մի քանի օր առաջ եկել եմ Կիևից, դա ուրեմն արևելյան գործընկերության երկրների տենց ֆորմատ կա, իդեատոներ են կազմակերպում ամեն տարի, ու գաղափարներ, մենք գաղափարը տարեցինք, բայց խնդիր ունեմ IT-շինքների, ծրագրավորողների, ու ցավոք Հայաստանում մեր դեվելոպերները կամ զբաղված են իրենց փակ պրոյեկտների մեջ, առանձին թափառող դեվելոպերներ կարծես թե չկա, կամ իրենք աշխատում են, կամ իրենք ընդհանրապես չեն աշխատում, իսկ եթե ինչ-որ մեկին դիմում ես, ես աղենել Հայաստանում ճանաչում եմ լուրջ դեմքերից բռնած ամենայն թակուն խակերը, շատերին ճանաչում եմ, դրա համար ցեղայս եմ նոր դեմքերի ծանոթանալու։ Իմաստը որն է, մենք ստարտափներ ենք մասնակցում, ունենք մեր թիմը, գաղափարը ունենք, դիզայներ ունենք, ունենք դեվելոպեր, այսպես ասած ծրագրավորող անուղը, որ ես հիմա ուզում եմ երկու գաղափար ներկայացնել, որը մենք արդեն ներկայացել ենք, այս տարի մենք այդ գաղափարով ինձ ինչի հրավիրեցինք եւ դա որ ասում եմ արևելյան գործընկերության երկրների ստարտափը, դա ուրեմն ստարտափը, որը միավորում է 6-7 երկիր՝ Մալդավի, Բելարուսիա, Ուկրաինա, Հայաստան, Վրաստան, Ադրբեջան։ Ու մեր գաղափարը գաղափարը հետևյալներ, որ մենք, քանի որ մենք սպառողական կազմակերպություն ենք, ունենք շատ են զանգում, մենք մտածեցինք, որ ստեղծենք մի հատ mobile application, որը օգուտ կտա մարդկանց նույն հարցը 1000 անգամ չտալ, որովհետև ինձ մարդիկ են զանգում, ես 10 րոպե բացատրում եմ, որ օրենքն եմ բացատրում, կամ ինչ-որ բան եմ ասում, եթե արդեն մարդ գնացել է խանութում, ամեն երկրորդ զանգը միջալուց ասում հեռախոսներից, հա, գնում են հեռախոսներին առնում փչացած կամ օգտագործված, որովհետև շատ են խափում, մարդիկ զանգում են, չգիտեն, ով մի քիչ ճարպիկա, IT-ից հասկանում է, զգում է, որ հեռախոս օգտագործած է, կռիվ քյալը է տալիս, բայց մարդիկ հիմնականում չգիտեն, որ 14 օրվա մեջ ինքը իրանք ունի հեռախոսը վերադարձնել, գումարը հետ ստանալ, դա օրենքով է, ու մենք մտածեցինք այդ application-ը իմաստը նաեա, որ այդ հարցերը, որը կրկնվում են, ենթադրենք մարդիկ, դուք գիտեք, սաղտել այդ շատ կները փակ կոչված, ուրիշ դեպ դա երևի չի կարելի ասել, հարց ու պատասխանի ֆորմատը, որ այդ ֆորմատն արնելու այն հարցերը, որը կրկնվում է, որ մարդիկ իմանան ոնց տարբերել լավ հեռախոսը վատ հեռախոսից, մի խոսքով շատ օգտակար բաներ ենք ուզում անենք, որ մարդիկ անմիջապես դա վերցնեն ու իմանան, կամ եթե դու գնում ես ուրիշ երկիր, օրինակ ինձ դա պատահեց, ես մարտին Բելարուսիայում էի, օտանավականից որ տաքսով գնում էի, իմ հյուրանոց գլխարկս կորցրեցի, քանտրեից ընդերեն ստեղում օգնեն, ոչ մեկ չօգնեց կազմակերպիչներից, ես փորձեցի գտնեմ կազմակերպություն, որը իմ միջոցով կկարողանա միջոր սպառավիճնի կամ մեր սպյուրի նման, հա, ինձ զարմացրեց, որ իրենք դեռ բան չունեին։ Ու ես մի խոսքով երկու ամիս հետո գլխարկի ստեղը իրենք ինձ նվերեցին նոր գլխարկ, իմ գլխարկս կորցրեցին, բայց ես միտք առաջացա, որ կարելի է մի հատ application սարքել, որ մարդիկ գան անգամ դրսից մի բան ասել, ինչ որ խնդիր ունենան, զանգեն անգամ դուք էլ, ես համոզված եմ, եթե չգիտեմ, օրինակ ով առաջինը ասի, ես իր համար փոքրիկ նվեր եմ պատրաստել, օրինակ եթե մտնում եք խանութ ու ժամկետան սապրանք եք հայտնաբերում, առաջի քայլը որը կլինի ձերը։ Ոչ, ձերենք բարձր, մի րոպե, միաշին չենք խոսում, ձեր բարձրացեք, որ իմանամ ով է մրցանակստանում։ Ձերք ոչ, օրինակի համար ո՞ր թեժգից, ո՞րտեղ։ Ահա, մրցանակ, ես մի փուլ մրցանակ եկել եմ առաջարկել ու շատ իրեղեք, ես շուտ մրցանակներ եմ, ես սիրում եմ մրցանակ ստանալ ու այնալիքը մրցանակ եմ նվերներ եմ ստացել ու ուզում եմ ձեր հետ էլ կիսվեմ։
Չանցակ, առաջի քայլը ձեր որ պետք անեք ընդամենը խանութում հիշեք ժամկետան սապրանքին, մենեջերին չեք դիմում։ Զանգում եք սպառողը, զանգում եք ընդամենը անվտանգության տեսական մարմինը կոչում 20-60-20 հեռախոս համարն է։ Եթե մոռանաք, աղջիկներ ավելի երկիշ են, իրանք ունեն մի հատ նոր համար 012-90-60-90, ոնց որ իրանք են ասում, այդ մոդելով հաստատ կհիշեք։ Եթե զգում եք թունավորում եք, պատկերացեք մի հատ բլանդինկա 90-60-90, այդ համարը կհիշեք։ Զանգում եք առաջ քայլը իրանց, դա պետական մարմինն է, որը պետք է գա իրանց ռմբակոծից ընդամենը հանի դուրս շպրտի, դերել ձեր թունավորումից, ձեր փողնել ձեզ տա։ Այսինքն այդ մի հարցը մենք նաև application-ով ենք լուծում, բայց ես էլ եմ ասում, շեշտում եմ, կարիք ունեմ թիմակիցների, կարիք ունեմ developer-ների, որ հենց հիմա Սևան ստարտափում ազատ մի հատ տեղ ունեմ, եթե ինչ-որ մեկը որոշի, ես իմ կոնտակտները կտողեմ, վիզիտկաները բերեմ, մեզ հետ կապնվեք անպայման, մենք ձեզ թիմի մեջ կգաք, մեզ հետ մի շաբաթ կտժակ, ու այդ էլ պրիզավոր ֆոնդը կտանենք, ու այդ լավ գործը կանենք։ Երկրորդ ստարտափը, ես պարզապես ստարտափներին եմ առաջարկում, որ հասկանաք ինչ ենք անում։ Այդ դա կոչվում է սպառվող ուղեցույց է ստարտափը, երկրորդ ստարտափը մեր, որ ես նույնիսկ առաջ եմ տանում, ուզում եմ դա առաջ տանենք, կոչվում է էկորեգիստր։ Էկորեգիստրի իմաստը նույն դա բջջային հավելվածը, իմաստը որն է, որ մեր բնապահպանները լիքը ծլել ծաղկել են բնապահպանները, բայց մեր Երևանը ոնց կեղտոտ եղել է, տենց է շարունակում է, ծառերը ոնց կտրել են, տենց է շարունակում է, բնապահպանությունը վճարացվում են, ու մենք որոշեցինք, որ վերջապես մի օր պետք է մեր Երևան ծառերի քանակը իմանանք։ Այսքան IT-շնիկներ ունենք, որին ասում եմ կարաս, ասես Մաշտոց փողոցում ինչքան, ոչ մեկ մի խոսքով չի հաշվարել ծառերը, նպատակը նաև մենք ուզում ենք Երևան քաղաքի յուրաքանչյուր ծառը հաշվարել ու անձնագրավորել, ամենակարևորը դա ընդունված բանն է, դա նոր բան չի։ Մեր քաղաքներում ծառեր հաշվառում են։ Եթե Շուրիկի կինոն երևի տեսել եք, այն որ ուզում է փախնի, ծառին կպնում է, տզում է։ Բանը այդ էլ տիպի բան ենք մտածում, բայց application-ով իմաստը որն է։ Անցեք, անցեք։ Իմաստը նաև որ ով չի լսել, ես ձեզ տեղ ասեմ, դա շատ հետաքրքիր գործ կա, որին ես էլ եմ նոր ծանոթացել։ Դուք ինձ ժամը ասելու եք, չէ՞, որովհետև շատ եմ խոսում, մեկ-մեկ անջատում եմ, ժամին չեմ հետևում, հա, շնորհակալություն։ Երկրորդ գործիկը, երկրորդը դա կոչվում է էկորեգիստր ասի, այդ էկորեգիստրով մենք միջալյուր ցանցալ տարի մասնակցենք Clintech ֆորմատի, էլի ստարտափկա, կանաչ գաղափարներ, եթե ով չգիտի ասեմ, տենց համաշխարհային անցյալ տարվա ստարտափ հաղթողը մեր հայաստանյան, դա ապագանը, որը Facebook-ով հետաքրքրվում է, երևի գիտի ապագայի տղաներ, իրանք շատ լավ շուխուր են անում Facebook-ում։ Իմաստը նաև որ իրանք պլաստիկը, որ որը շատ վնասում է մեզ, իրանք իրանց այդ համակարգի միջոցով այլ հաշվարել, տանել վերամշակման։ Մենք երրորդ տեղը զբաղացրեցինք այդ էկորեգիստրով, բայց այդ էկորեգիստրի գաղափարը միտքը շարունակում եմ, իմաստը որն է։ Իմաստը նաև որ կա շվեյցարական ինքը կոչվում է Leica գործիքա, ասենց մի հատ սարք է, հեռախոսից մի քիչ մեծ, այդ սարքով կարող եմ ես օրինակ այդտեղ կանեմ դեսաղին հաշվարել, բոյով, չափով, լայնքով, նեղությամբ, ամեն ինչ ինքը շատ փախած գործիքա։ Այդ գործիքի կիրառմամբ մենք ուզում ենք, ինքը այդ ֆիրման շատ հայտնի ֆիրմա է, իմաստը որն է, որ ենթադրենք կանգնում եք 300 մետր շարավիղում ինքը կանաչ ծառեր հաշվարում է, այսինքն դա օգնում է, որ ենթադրենք, եթե ես ուզում եմ Մաշտոցի ծառերը հաշվեմ, ես այդ Մաշտոցի ծառը միջապես 300 մետր մեկ հաշվում եմ, առանց որևէ ծառին կպնելու, առանց որևէ բան։ Ամեն ինչ է, ինքը բոյի չափը, հաստությունը, բարձրությունը, ինքը բոյի չափում է ծառը։ Չէ, վերևից չէ, դե դրոն պետք է լինի, որ վերևից կամ է պետք է ելնեմ ծառի վրա, այդ կապիկությունը չեմ կարող անեմ, ստիպած ներքևից կարամ բոյի չափեմ։ Չափանիշները մենք ենք որոշում, շատ լավ ճիշտ եք ասում, չափանիշները մենք ենք որոշում, մենք ինչն ենք ուզում, տրամագիծը եւ այլն։ Դա ամենակարևորը էֆեկտը ինչու՞ է կայանում, որ այդ սարքը թույլ է տալիս ստեղծել ծառի պատմությունը։ Մենք կարող ենք այդ ծառը ընդհանրենք այս տարի գրկագրեցին, մյուս տարի տեսնենք ինքը լենացա, փոքրացավ, կտրեցին, ինչ արեցին, ու ամենակարևորը ամեն ծառը ստանում է իր կոդը։ Այստեղ է, որ մեր IT լուծումը որտեղ է, մենք այդ ստեղծում ենք open data համակարգ, որը Հայաստանում չկա։ Ես որ ոչ քաղաքապետան, ոչ բան, ոչ մեկ չգիտի, ու ավելին ասեմ, ինձ ինչի է ոգևորում, որ դա անպայմանանելու են, բայց էլի ունեմ developer-ի խնդիր, նախ ինքը դա գաղտնիք չի, կարող եմ ասել, ինքը փոխնախարար էր Խաչիկ Հակոբյանը, պարոն Հակոբյանը, ես իրան որ ասում եմ, ես բնապահպանության դաշտում շատ ակտիվ եմ մեր կազմակերպությունը, ասում եմ՝ «Բերեք ծառեր հաշվարենք»։ Իրանք ասում են՝ «Դա մեր գործը չի, դա քաղաքապետարանի գործն է»։ Հիմա իշնորը մեր պարոն վարչապետի Խաչիկը հայտնվեց քաղաքապետարանի հենց այդ տեղը, որտեղ որ պետք է լիներ։ Ինքը բնապահպանության վարչության պետն է, այսինքն ընտերն է, որը ինքը ինձ մատնարշում էր, որ գնա իր մոտ։ Հիմա ես պատրաստվում եմ իր մոտ գնամ, բայց եկել եմ ձեր մոտ, որ նոր իր մոտ գնամ, որ նենց գնամ, որ ինքը չկարա ուխոդանի կոպիտ ասած։ Այսինքն ես ուզում եմ այդ քաղաքապետարանը իրանք դանեն, գումար իրանց ենք փոկելու, բայց որ ես գումար իրանցից սենց ասած ստանամ, ես պետք է լուրջ պատրաստված գնամ ու նորից, այսինքն կարճ ասեմ, այդ ստարտափի
Վլիվայտյուս։ Մի խոսքով, լավ, անսում ենք երկրորդ մրցույթին, ծա քանի որ ձեզ խոսք եմ տեղ երկրորդ մրցույթը նրաները սուրա, հա։ Ձե։ Սա պատրաստա։ Այդ վիդեո էս նկարում, թե ֆոտո։ Ես իմ կլիպ մեյքերն է, էլի, պրոստի չգիտեմ ինչ անում, նա շատ կներեք, էլի, հա։ Երկրորդ մրցույթ, բայց ձեր ենք բարձրացնում, հետո ենք ասում։ Ինչ շատ հետաքրքիրը, ով հիշեց, թե ես որ կազմակերպության ղեկավարն եմ։ Ձեր ենք բարձրացնում։ Նվեր չեք ուզում ասել։ Սպարոնի։ Պարոնի չէ, սպարոնի։ Ոչ, սպարոն։ Երկրորդ էտապում էր նվեր չստացաք, ես սպարոնների աջակցման կենտրոն հասարակական կազմակերպության ղեկավարն եմ, որ սպյուր զանգ եք ասեք, ես թուն։ Կարակ Սպյուրի ես մարդու իրավունքների գրասենյակը Facebook-ից կամ ես ես փողոցում Բարքեմփերումից տեսնեք, որտեղ տեսնեք, կանգնացեք, հարցրեք։ Ես միշտ online եմ, հասանելի եմ, մենակ քնած վախտը չեմ պատասխանում հեռախոսի, թե չէ ժամը 1-ին էլ զանգում են, հարցնում են, ասում այ տնաշեն ժամին նայել ես, որ զանգում ես, ասում եմ խնդիր ունեմ, ասում այ հոգնած, խանութը ժամը 1-ին բաց է, ի՞նչ խնդիր։ Ուշադիր եղեք, որ ասում եմ, որովհետև ելի եմ մրցանակ լինելու։ Ես նա գրպանը սա մրցանակ այսքան ոչ եմ տանելու չորրորդ պատվիրի։ Լավ, անցանք առաջ, երկրորդ ստարտափը։ Հա՞։ Ինչպես, ինչպես։ Ազգանուն է անցանք։ Երրորդ ստարտափը ժողովուրդ ջան, ուրեմն մեկ ասեցի դա, հավա ճիշտ է գրած։ Ազգանուն Սմիրզոյան, Աշոտ Միրզոյան։ Հա, Աշոտ Միրզոյան հայկական բրենդ տենց քիչ։ Շուտով միություն եք ստեղծելու դրա համար։ Երրորդ ուրեմն առաջ ստարտափը ժողովուրդ ջան, ելեմ ուզում շեշտեմ, դա շատ կարևոր է, դա սպարոյի ուղեցույց ստարտափն է, որը մենք ուզում ենք անենք, mobile application-ը։ Մտածեք, գնացեք տուն, հանգիստ մտածեք, հետո զանգեք ինձ, հեռախոսս շատ հեշտ է գտնել։ Վիզկեք եք տամ։ Երրորդը դա էկո ռեգիստրն է, ոնց որ ասացի։ Երրորդը մենք ունենք մի հատ խնդիր, ես դա կիսում եմ, բայց դա ինքը նույնիսկ զբաղացեց էլի երկրորդ տեղը մի անգամ ստարտափը, ես էլ վերջերս շատ եմ խակատոնների մասնակցում, դրա համար ոգևորվել եմ, ուզում եմ ձեզ էլ ոգևորեմ, ինքը պարզապես ինչ պետք անես, մի քիչ պետք է ուղի հետ աշխատացնես, չաչարես, մի հատ ծրագիր թիմ ստեղծես, աշխատես, ու քեզ պրոստետակ փող են տալիս, ես ապշում եմ, որ այդ հնարավորությունից կա, ես որ երիտասարդի մեր ժամանակ ցավոք սրտի 90-ականներում շատ դժվար էր Հայաստանում, չկա այդ հնարավորությունը, մի հնարավորությունը կա, ես մի քիչ ճիշտ է տարիքով եմ ձեզանից, բայց ելի ոգևորված ուզում եմ դա անեմ։ Երկրորդը ասեցի, դա էկո ռեգիստրն է, նպատակը գույքագրել Հայաստանի կանաչ գոտիները։ Իմաստը որն է, որ եթե Երևան քաղաքի մենք ծառեր աշխարհեցինք, մենք բոլոր այդ մոդելով կարող ենք բոլոր Հայաստանի քաղաքները աշխարհել։ Ես դա բնականաբար հետո ոչ մեկը ծառին ով գտնի, ես ասել եմ մի անգամ, մենք արդեն ինքը նախարար չի, բնապահպանության նախարար կար, ու հայտի մի հատ բնապահպան ունենք, իրա մասին լսած կլինեք, երևի Կայենես Սուրենը, Դանիելյանը, ինքը շատ է տելևիզիով խոսում, ցենց մի հատ հավեսով ճոճկա է։ Ինքը բանա քննարկում է նախարարի հետ, ասում է, ես ոնց անենք, որ շենքերը չկառուցեն, ես մեր Երևանը կերան, սաղ բետոնա պատեցի, ես էլ իրանց լուծում առաջարկեցի, ես այդ հարցին եմ գալիս, որ ասեցի վերևից, ասում է, ոնց անենք, այսինքն ինքնայինն ասում է նախարարին ասում, ասում է, պետք է տուգանքները խստացնենք եւ այլն, ասում է, ուզում եք դեք ատլետարտի լուծում տամ, ասում է, ոնց նախարարին եմ ասում, ասում դրոնի վերցնում եք հետ ռումբեք փողը տրացիլ եք կպցնում, ու պրեմով է նավաստորիկայի վրա գմպցնում եք, ասում ոնց գմպցնում ես, շշմատ ես տենցել ասում, ասում գմպցնում ես, ոնց գմպցնում ես, ասում այդտենց գմպցնում ես մեկ երկու, էլ ոչ մեկը շենք չի կարոցի։ Այ տարբերակն ենք նաև մշակում, ու երրորդը ես ուզում եմ դել կիսում, նորից տեղից շատ կարիք ունեմ օգնողների, եթե ինչ-որ մեկին հետաքրքրի, երրորդ ալտերնատիվ տարբերակ որպես, ես ասում եմ, ոտի վրա կարամ ազատ գաղափար առաջարկեմ, ու պրիտոմ հիմա անցել եմ ավելի լուրջ գլոբալ գաղափարների, որի գաղտնիքը էլի ասեմ, դա ես ուզում եմ արևային կայան սարքեմ, սարքելու եմ, մեկը հող եմ առել, բայց արևային կայանը ինձ թվում է դա մեծ պրոյեկտ է, բայց ինձ ասեցին, որ դա շատ փոքր պրոյեկտ է, քեզ կա հիմա կազմակերպություն, անունը չեմ տալիս, ով մեզ հետ կկապնվի նոր կասեմ, դա որը եկել է Հայաստան, ու ինքը իր ամենափոքր պրոյեկտը 10 միլիոն դոլար է, ամենափոքր պրոյեկտը մինչև 10 միլիոն դոլար։ Ինձ թվում է այդ արևային կայանը ես փախած բան եմ առաջարկում, ես ուզում եմ Պրոշյանում, ուզում եմ անելու եմ Պրոշյանում, ուզում եմ արևային կայան բացեմ իմ սեփական ուղի վրա, ինձ թվում է դա փախած պրոյեկտ է, 500,000 դոլար է պետք, բայց ինքը ասեց այդ կոպեկներն ես դա հետաքրքիր չի։ Ես ուզում եմ ասեմ, ավելի գլոբալ պրոյեկտներ կա, որ էլի թիմակսի խնդիր ունեմ,
Այսօր ցանոթացա Արսենին, չգիտեմ ինչ որ մեկ է ցանոթացել, դատարտի, ակազմը չէ փախած դեմք, Հայաստանում էլ դեմքեր կան, որ թակում, ոչ էլ իմանում, շատ լուրջ կազմակերպությունն է ու երևին բան կստացվի։ Բայց ինչ եմ ուզում ասեմ, երրորդ գաղափարս 15 րոպե ունեմ, հա, վсё, ես ինքս ինձ ֆիքսեցի, մաղացի։ Քանի որ 15 րոպե մնացի, երրորդ մրցույթն եմ հայտարարում, գրողը տանի նվեր, չեք ուզում էլի ստանաք։ Երորդ չելավ 5 րոպե դուք ասեմ, ուշադիր եղեք։ Հիմա եթե երկրորդ գաղափարը էկորի գիստրը ես ձեզ պաշտոնապես հայտարարում եմ, եթե մենք ստարտափով չհաղթենք, չնայած շանս չկա որ չհաղթենք, ես արդեն հավաքպետարանի փոչից բռնել եմ այդ Խաչիկ Հակոբյանի, քնայեք որ ես Խաչիկ Հակոբյանը ասում, մենք ընկերենք, դրա համար էլ ընկեր չենք, էլի մոտիկ ենք, դրա համար թույլ եմ տալիս ներս դիմեմ։ Եթե Խաչիկի չբմբլեցի փողերը իրանցի չփոգեցի, ես որոշել եմ խաղ սարքեմ նույն դրոնով։ Այն իմաստը նա է, որ դրոնով մենք դա կոչվում է գանձերի քաղաք։ Այսինքն ես մրցույթի այդ ֆոնդը արդեն ունենք, մենք ուզում ենք այսպես թիմակիցներ այցիչնիկ ոլորտների, մենք այսպես լաբիրինտներ ենք սարքելու, ես ամբողջ խաղի իմաստը չեմ ասում, դա դառնում է ռեալիտի խաղ, էլի։ Ինքը օնլայն գնալու է եթեր, ինքը օնլայն գնալու է թիմերով են լինելու, բայց գլոբալ իմաստը նայելնելը, ով ավելի շատ ծառ հաշվարեց ու ինքը գտնելու այդ գաղտնիքը, որտեղ որ կլադն ելնելու, այդ գանձերն ելնելու, գանձերը դա ռեալ փող ելնելու, գումարային պլաստիկ քարտի վրա թաքնված մի տեղ ելնելու քաղաքում։ Բայց դա որ գտնել, պետք է որոշակի էտապներ անցնել։ Չէ, պասվորդով, ինչու՞ արեն պասվորդը։ Պասվորդով դրած անելով թիմը, մենք թիմերի միանգամից մեկին Չարբախից, մեկին Մասիվից, մեկին երեք թիմ ենք, ասենց ասած, թողարկելու, դրոնով է ցանկարվելու է, դրոնը ունենք, արդեն դրոնը կոպիկներա։ Ոչինչ սա ունենք, տեխնիկապես ապահովված ենք։ Ես որոշեցի, եթե ես չկարողանամ տենց հաշվարեմ, խաղի տեսքով ենք հաշվարելու, այսօր հիմա համառը հավեսով տժալով սա ընկնելու են ծառի հաշվարեն, էլի, որովհետև ամեն ծառի վրա մի հատ կոդ է ելնելու, այդ կոդը ինքը պետք է կամ խնդիր է ելնելու, ինքը պետք է այդ խնդիրը լուծի, ու նոր գնա մյուս հասնի էտապին, էլի, ասենք ասած։ Դա կարելի ասել նոու խաղույա, տես բան ես հաշվարում չեմ տեսել, այսինքն ինքը համ խաղում է, համ ինքը նաև փող է ստանում։ Եթե կարող է խնդիրը լուծի, դա IT ոլորտին է վերաբերում, ինչ եմ դա ասում, որովհետև դա IT-ի մտածելը կերպ ապետել, ես չեմ կարա Բանգլադեշի ջայլներից բռնել, որոնք սա որ հայատոն ֆուտբոլ են խաղում, իրանք չեն հասկանա պրոստե ինչ եմ ասում իրանց, էլի։ Դրա համար դա նպատակ ունի, նայել, ես ինչ եմ ասում Բանգլադեշ, որ Էդ էլ ասեմ, ինչ եմ ասում Բանգլադեշ, որ ես դեղ եմ ապրում, էլի։ Էդ իմաստով ասեցի, ոչ թե բաթ իմաստով։ Այսինքն այդ խաղի համար նույնիս պետք է ունենալու IT լուծումները, դա կարող լինի, չգիտեմ, օրինակ մի կազմակերպություն, որ ինչ որ բան է անում, օրինակի համար, որտեղ հասկանալն է ինչ խնդիրը։ Ենթադրենք իրան խնդիրը տրվում է, որ այսինչ տեխնիկական առաջադրանքը տված է, սարքել էս ինչ լոգոն, այդ լոգոն ուղարկել, ենթադրենք էս ինչ բանը կամ իր սիլկան ուղարկել մեր դատա սերվերի վրա, օրինակի համար, որտեղ համակարգող կայք առնելու, օնլայն գնալու է ռեժիմը։ Ինքը այդ լոգոն եթե վարկյանական սարքեր, սարեր հաշվարեց, ինքը գնում առաջ, եթե ինքը չի կարում այդ հարցը լուծի, ինքան պետք է լուծի, միջև արդեն լուծում տա, թե չէ երկրորդ քայլը չի բացում, էլի, ասենք ասած։ Ասենք կոպիտ ասած փակ դռներ պետք է բացելով գնան, էլի։ Ու բացում է բնականաբար գնում է ինքամ երկու հարց լուծում, համ ծառնա հաշվում, համ նաև գնում առաջ իրա դեպի մրցանակը, մրցանակն էլ կոպեկներ չի, որովհետև որ լուծ բան չեղավ, ես ինքս չեմ անելու, նենց ուզում ենք հիմնավոր մրցանակ, որ մարդկանց իրոք իրավիճակ փոխի։ Չգիտեմ, կը մինիմում ենթադրենք 5000 դոլար։ Ես ասում եմ, մարդ խաղալով 5000 դոլար ստանա, հեչ վատ տարբերակ չէ, էլի։ Բայց իմաստը նա է, որ մենք հարց ենք լուծում, մենք ծառերը հաշվում ենք, մարդիկ խաղում են, մարդիկ սովորում են, մարդիկ այդ ընթացքում ինչ որ դասընթացներին, այտենց դասընթաց ոչ մեկը չի պատկերացել, որ կարա ծառի տակ նստած մի հատ հարց լուծի, բարձրացի չէ, էլի ստեղ նստած լինի, որ ինչ որ դասընթաց անի։ Մի խոսքով, դա էլ երրորդ գաղափարն է, որը ես ուզում եմ ասել, քանի որ ես 10 րոպե ունեմ։ Հա։ Ես ավելի առաջ եմ 2 րոպե։ Քանի որ 10 րոպե ունեմ, ես եթե իշմեք ձեր ենք բարձրացնում, նոր ենք ասում, թե չէ, չեմ կարող ասեմ։ Արեք, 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 մի վախենք։ Մրցանակ համար 3, դա փոքր մրցանակներն ու քանի որ երկու կարևոր արդեն չպատասխանեք, ստավկեք ու գնում ասենց ասած։ Հա։ Ով առաջինը կասի Աշոտի ազգանունը ո՞նց է։ Միրզոյան։ Է, չի եղավ։ Всё, ես վերջում ձեզ կմոտենամ։ Կատեք եմ անում, լավ։ Բան։ Նվերը փոխանցեք։ Իսկ որ ընդ։
Ապրեք։ Ահա, չէ, դες գրիչ դերի չի վերջացած, դու ուրիշ կամպանիա ես, так что իմացեք։ Ռոջան, լավ, ապրեք ամեն դեպքում, հաճելի է որ դուք եկեք, քանի որ 10 րոպե են, գրպանս ուրա վիզիտկա կա 4 պապիրի ստեղա։ Ես մինչև սենց ասած, այսա։ Նույնիսկ ես ձեզ սենց ասած, չգիտեմ ինչքանով ոգևորեցի, էլի եմ ասում, մենք միջազգային ստարտափների ցանցի մեջ ենք ընկել, մյուս տարի 3 ստարտափ կա, որը կա մասնակցելու ենք, խնդրում եմ, ով կցանկանա կոնտակտներ ստեղ թողում եմ, ով էլ ստեղ չստանա կոնտակտ, անպայման սպյուր մյուր պրոբլեմներ կլինի, կդիմեք, կասեք։ Սյո, շնորհակալություն։ Ինձ այս սպարողա դիմում երևի, տեսնեմ ով է։ Հայրապետյան, ես շնորհակալություն բոլորին, ժողովուրդ։